Մայիսին նին հաղթանակի զբոսայգում լրագրողների հետ ճապազրույցի ընթացքում Հայաստանում ԱՄՆ-ի դեսպան Ռիչարդ Միլսը շնորհավորական խոսք է հղել մայիսի 9-ի կապակցությամբ եւ հայտարարել, որ ԱՄՆ-ի դեսպանատունը պատրաստ է ձևավորումից հետո աշխատել Հայաստանի նոր կառավարության հետ եւ շարունակել գործընկերությունը։ Մենք շնորհավորում ենք պարոն Փաշինյանին վարչապետի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Ժամանակն է, որ կառուցվեն կամուրջներ, թույլատրվի լարվածությունը եւ կառուցվի այն նոր Հայաստանը, որը պահանջում եւ որի համար փողոց են դուրս եկել այդքան մեծ թվով մարդիկ, ասել է Ռիչարդ Միլսը եւ հավելել, որ առաջիկա օրերի ամիսների ընթացքում դեսպանությունը կաշխատի նոր կառավարության հետ, տեսնելու թե ինչով ԱՄՆ-ն կարող է օգտակար լինել Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարին, ժողովրդավարության ամրապնդմանը եւ ավելի ազատ տնտեսության ձևավորմանը։ Միացյալ Նահանգներն ակնկալում է սերտորեն համագործակցել Հայաստանի նոր կառավարության եւ ժողովրդի հետ, ասված է ԱՄՆ-ի պետքարտուղարության այսօրվա հայտարարության մեջ։ Միացյալ Նահանգները շնորհավորում է Նիկոլ Փաշինյանին որպես Հայաստանի նոր վարչապետ։ Ակնկալում ենք սերտորեն համագործակցել Հայաստանի նոր կառավարության եւ ժողովրդի հետ։ Ակնկալում ենք սերտորեն համագործակցել Հայաստանի նոր կառավարության եւ ժողովրդի հետ մեր երկրների միջև փոխշահավետ բազմաթիվ ոլորտներում, այդ թվում առևտրի, ժողովրդավարության, օրենքի գերակայության, աջակցության եւ տարածաշրջանային եւ գլոբալ կայունության ապահովման ուղղությամբ, ասված է ԱՄՆ-ի պետքարտուղարության այսօրվա